Բարի լույս հայերը շարունակվում է Փան Արմենյանի եթերում եւ մենք շարունակում ենք մեր ծրագիրը այս հատվածում խոսելով մեր ազգային բարերի մասին եւ այս պայն մեր տաղավարում Վահագն Կիրակոսյանն է պրոֆեսիոնալ պարող եւ Պարուսույց բարերի բեմադրող։ Ողջույն Վահագն, շնորհակալություն առավոտում ես այդ սկսելու համար։ Բարի գալուստ Լոս Անջելես։ Մենք առիթ ունեցել ենք նախկինում զրուցելու եւ իհարկե տեղյակ ենք, որ դու քո պրոֆեսիոնալ կարիերան որպես պրոֆեսիոնալ մենապարող ես ստեղծել, կերտել, հետո արդեն նաեւ անցել կամերային թատրոնում բարեր բեմադրելու եւ ներկայացումներում դերասաններին օգնելու հարցում։ Արի փորձենք ամենասկզբից սկսել, Վահագն, թե ինչպես մեկնարկեց որպես պարող քո դժվարին ճանապարհը։ Նախ շնորհակալություն հրավերի համար, Մհեր ջան, ուզում եմ շնորհավորել Մանուկների միջազգային օրը հունիսի 1-ը։ Պարային կարիերան, ինչպես բոլորս գիտենք, հենց փոքրուց պետք է զբաղվես պարով։ Պարարվեստը այդպիսի սպეციფიկ հատկություն ունի, որ պետք է փոքրուց զբաղվես, որովհետև տարիների ընթացքում է հաղկվում քո պրոֆեսիոնալիզմը, գալիս ես ասում ես այն մակարդակին, որում վերջում արդեն ունես։ 2009 թվականից ընդգրկվեցի Բարեկամություն Պետական Համույթ որպես պարող եւ տարիների ընթացքում աշխատանքի ու քրտնաջան աշխատանքի շնորհիվ ի վերջո տրվեց ինձ այդ ստատուսը, ես դարձա Բարեկամություն Պետական Համույթի սոլիստ, այսինքն առաջատար մենապարող որպես։ Իհարկե մեր հեռուստահետողները գիտեն, թե որքան մասշտաբային աշխատանքներ է ծավալում Բարեկամություն Պարային Համույթը, բայց ավելորդ չէ նշել, որ դա երկրի գլխավոր եւ ամենամեծ պարային համույթն է եւ որտեղ մենապարող լինելը յուրաքանչյուր պարողի երբեմն անհասանելի երազանքն է, մարդիկ դրա համար մի ամբողջ կյանք են ծախսում մասնագիտական եւ ի վերջո այդ աստիճանին չեն հասնում։ Ինչ ես կարծում, որ մասնագիտական արժեքների համար քեզ հաջողվեց ստանալ մենապարողի կարգավիճակ։ Վստահաբար կարող եմ ասել՝ միմիայն աշխատասիրության։ Միմիայն աշխատասիրության եւ իհարկե բնատուր տաղանդի, որը որ երևի թե կար։ Այդ բարեկամությունը ամենաշատ շրջագայող համույթներից մեկն է, նրանք անգամ այն ժամանակ, երբ մենք փոքր ենք եղել, շրջագայել են ու եղել վայրերում, որտեղ արգելված էր կամ դժվար էր անգամ հասնելը, եւ դա հայկական մշակույթը ներկայացնելու միջազգային հարթակներում այդ ժամանակ միակ հնարավորությունն էր։ Ես վստահ եմ, որ այդ ճանապարհները, որոնք այն ժամանակ բացվեցին, շարունակվում էին նաև այսօր, եւ հատկապես աշխարհի որ հատվածներում եք հասցրել լինել ու զարմացնել մարդկանց ներկայացնելով մեր մշակույթը։ Իրականում այո, Բարեկամություն Պետական Համույթը բավականին հաճախակի շրջագայող անսամբլներից մեկն է Հայաստանում, որը ներկայացնում է հայ պարարվեստը աշխարհի ցանկացած ծայրում։ Ես բախտ եմ ունեցել Բարեկամություն Պետական Համույթի շրջանակներում լինել Ֆրանսիայում, Արաբական միություններում, Քաթար, Ռուսաստան, Ուզբեկիստան։ Ուզբեկստան, այո։ Հետաքրքիր է, որ ինչ որ պահ քո կարիերայում այդ հաջողությունը եւ փաստորեն աշխատելու տեղը չբավարարեց եւ քեզ համար նոր հորիզոններ, նոր գույներ էին հարկավոր քո աշխատանքի մեջ Երևանի կամերային թատրոնում։ Դու քեզ գտար որպես պարային բեմադրողի եւ խարիոգրաֆի կարգավիճակում, ինչը եւս քո տարիքի համար, երիտասարդ տարիքի համար պատասխանատու աշխատանք է։ Դա ամենաշատ այցելվող եւ ամենա այսպես մասսայական թատրոններից մեկն է, ու նաեւ յուրահատկություն կա, որ կամերային թատրոնը դա էքստրաօրդինար, անսպասելի եւ երբեմն նաեւ համարձակ լուծումներ ունեցող թատրոն է։ Ես վստահ եմ, որ այն ժամանակ քչերն էին հասկանում, թե դուք ինչ եք անում, մի փոքր նաեւ այդ փուլի մասին քո կյանքում։ Շատ լավ, 2010 թվականից ստացա հրավեր Արա Երնջակյանի կողմից, գեղարվեստական ղեկավարի կողմից աշխատել հենց դերասանների հետ եւ աշխատել կամերային թատրոնում, որը ի դեպ բեկումնային էր իմ համար, իմ մասնագիտական առումով բեկումնային էր իմ համար աշխատանքը այդ թատրոնում, քանի որ հմտություններս
ուրիշ ուղությամբ սկսեցին աշխատել, այսինքն երբ որ ուրիշ բանը երբ որ դու կատարող ես ուղակի, ուրիշ բանը երբ որ քո ուսերին կա պարտականություն ու ճշգրիտ պարտականություն, որպեսզի ճիշտ ներկայացնես քո արվեստով, հա, քո ճյուղով ճիշտ ներկայացնես ու չխախտես ներկայացման հունը, որը որ հետո բավականին ազդեցություն ունեցավ իմ արդեն անհատական բեմադրությունների վրա։ Ունեցել եմ պատիվ աշխատելու այդ թատրոնում ու մինչ այսօր դեռ կապս սերտ է ու անգամ աշխատանքային որոշակի ինչ-որ հարցերով բնականաբար իմ հետ կապվում է։ Մենք ունենք թատերական միջազգային փառատոն, որը Հայաստան է բերում աշխարհի բոլոր առաջատար թատրոններին, նրանք փորձով են փոխանակվում, դա մրցանակաբաշխություն մրցույթ է, որտեղ հաղթողներին են որոշում, կամերային թատրոնը եւս շրջագայում է այլ ազգի հանդիսատեսի համար երբեմն, այդ ձեր նոր արարությունները, նոր մոտեցումը ձեր մասնագիտությանը երբեպե զարմացրել է այլ ազգի թատրոնների։ Ուզում եմ շեշտեմ հենց վերջերս, հա, 2018 թվականի մեր այցելությունը Պոլշա, Գդանսկ քաղաք, որտեղ տեղի էր ունում Շեքսպիրյան մեծ միջազգային փառատոն, որի հրավերը մենք ստացանք Ռոմեո Ջուլիետ բեմադրության ներկայացում անելուց հետո, որը, ինչպես դուք եք նշում, մեր թատրոնին հարիր էքստրաօրդինար եւ էքստրա ժանրում էր, ոչ դասական ժանրի մեջ էր, հա, ավելի ռոք բալադային լուծում ուներ, այո։ Եվ երբ որ նրանք եկել էին Հայաստան ու տեսան մեր ներկայացմանը, ներկա էին, ասացի, որ մենք ուզում ենք տեսնենք եւ բարային լուծումները, եւ ընդհանուր բեմական լուծումները, եւ հագուստների հետ կապված, եւ անգամ բեմի դասավորվածությունը շատ ուրիշ իրանց համար շատ էքստրաօրդինար է, ու իրանք արտահայտեցին, որ այս տարիների ընթացքում հազարավոր Ռոմեո Ջուլիետներ են տեսել հազարավոր լուծումներով, սա մեր համար նորություն էր։ Այդ նորությունը անելը համարցակ է նաեւ հայաստանյան հանդիսատեսի համար, որովհետեւ որքան էլ որ դուք ցանկանում եք զարմացնել ինքները ձեզ եւ նոր ինչ-որ սանդղակներ գրավել ձեր մասնագիտության մեջ, միևնույնն է, ասենք, կառավարական համեր, շոու համար 3, կաբարե եւ այլ, այդ բոլոր ներկայացումները պետք է ստիպեին մարդկանց տոմս գնել եւ կրկին այդ գնելուց ու ներկայացումը դիտելուց հետո կրկին վերադառնալ հաջորդ ներկայացումներին, եթե ոչ նույնին։ Այնինչպես է կարողացել այդ սահմանը պահպանել, որպեսզի դա չվանի ավանդական հանդիսատեսին, բայց միևնույն ժամանակ չդառնա հերթական ներկայացումը, որը ձանձրալի է։ Չգիտեմ, խիբ էս կամերային թատրոնն ինչ-որ անբացատրելի մի հատ ուժ, հա, իր ներկայացումները, հանդիսատեսը ներկայացումները մի անգամ չի որ նայում։ Մենք ունենք հանդիսատես, որին արդեն դեմքով ենք ճանաչում ու անգամ իր տեղով։ Իսկ հենց այդ անընդմեջ իրանց այցելությունը, հա, երևի թե ստիպում է մեզ, որպեսզի ավելի աչալուրջ լինենք եւ ավելի պրոֆեսիոնալ մոտենանք այդ հարցին։ Այդքանը երևի դա է խնդիրը։ Վագ, այ մենք ունենք սպეციფიկ դերասանական կազմ Հայաստանում, եթե ամբողջ աշխարհում դերասանը հատկապես այսօր պետք է պարի երկի աշխատի տեքստի հետ եւ իմպրովիզանելու նաեւ տաղանդ ունենա, ապա մեր դեպքում մեր դերասանները շատ կարծրացած են, մեծամասամբ կարծրացած են, դա այդպես է, բոլորին իհարկե չասենք, բայց այդ խնդիրը կա։ Այ դուք բացի նրանից, որ պետք է մտածեք բեմադրությունը, պետք է ստիպեք նաեւ դերասանին լինել ճկուն, այ ինչպես է այդ դժվար հարցը լուծել։ Ժամանակը երևի լուծեց այդ հարցը։ Համաձայն եմ։ Ներողություն հարցի շարունակությունը, որպես ասեմ, նոր պատասխան ակնկալենք, որովհետեւ եթե անգամ այստեղ Ռուսաստանում եւ այլուր դերասանը ճկուն չէ, ապա նա օրվա 12 ժամը կանցկացնի մարզասրահում արդյունքի հասնելու համար։ Մեր դերասաններից որևէ մեկին մարզասրահում տեսնելուց կարելի է ենթադրել, որ նրանք միայն նկարահանման են ընտեր։ Իրականում իմ բախտը բերեց երևի թատրոնի, այն թատրոնի հետ կապած, որտեղ որ ես աշխատեցի, ես հենց այսօր կարող եմ ոչ մեկի, հա, մի քանի դերասանների անուններ նշել, որոնք որ արդեն մարզվում են ու ամեն օր են մարզվում, հա, երևի թե ի ուրախություն մեզ, իրականում, հա, հասավ այդ մեսիջը, հա, մեր դերասաններին, որ
պետք է լինել ֆորմայի մեջ։ Իսկ ինչ վերաբերում է պարային բեմադրություններին, նորից ժամանակ էր պետք, որպեսզի հասկանային դրա կարևորությունը։ Okay, մենք երկում ենք, մենք շարժվում ենք, մենք խոսում ենք, հա։ Միգուցե պարը այդքան էլ հետո հասկացան, որ չէ, դա լրացումը, որը ընդհանուր վերջում դառնում է մի կոմպոզիցիա ու ոչ պակաս կարևոր լրացում։ Շատ լավ, մենք շարունակում ենք զրուցել Վահագն Կիրակոսյանի հետ, մեր զրույցի այսօրվա թեման պարն է, որին կվերադառնանք արդեն կարճատև դադարից հետո։ Տասնանցը 00 և մենք շարունակում ենք աշխատել Փան Արմենյանի ուղիղ եթերում, շարունակելով զրուցել պարող պարուսույց Վահագն Կիրակոսյանի հետ։ Վահագն, ձեր ժանրային առանձնահատկությունը եւս հետաքրքիր է, պարային, ազգային պարերին միահուսվում է դասական ու ժամանակակից պարը, դասական ասելով իհարկե բալետային մոտեցումը պարին եւ ժամանակակից մոդեռն լուծումները։ Այս երեք ժանրերը առաջին հայացքից անհամատեղելի են, հատկապես մեզ համար, ոչ պրոֆեսիոնալների համար։ Այ փորձեք բացատրել, թե ինչպես է դա ձեզ հաջողվել սինթեզել այդ երեք ժանրը։ Ուրեմն դասական պարը դա պարարվեստի, ընդհանուր պարարվեստի այբուբենն է։ Այսինքն, երբ որ դու սկսում ես զբաղվել պրոֆեսիոնալ պարով, դու չես կարող ճանաչել դասական պարի հիմք գոնե, հա։ Պրոֆեսիոնալ պարող լինելու համար դու պետքա նաև ճկուն լինես։ Կան ուղղված, բնականաբար, եթե դու վերցնում ես ինչ-որ մի հատ կոնկրետ ուղղվածություն, օքեյ, բայց եթե դու պետք է լինես մաքսիմալ ազատ, հա, մաքսիմալ կոմֆորտի մեջ, հա, քո մասնագիտության մեջ, պետք է տիրապետես գոնե։ Դասական պարը եւ մոդեռնը համադրել այդքան էլ հերու չեն իրականում, երբ որ նայում ես, հա, որովհետև հայկական պարը ինչքան տղաների, հա, տղամարդկանց պարը հայկական ինչքան առնական ու ինչքան ուժեղ, հա, դրա լրիվ հակառակ կողմում աղջիկներինը շատ ավելի նազանք է ու շատ ավելի քնքուշ է։ Դրա համար մոդեռնը եւ դասական պարը հեշտ համադրվում է հայկական պարի հետ։ Այ մեր ազգային պարերի նաև առանձնահատկությունը չէ, որ այն երբեմն խաչվում է տարածաշրջանում տարբեր ազգերի ազգային պարերի հետ, եւ ցավոք այսօր մենք ականատեսենք դիտում, թե ինչպես են տարբեր ազգեր փորձում իրենցով անել մեր ազգային պարը։ Ձեր աշխատանքը այդ առումով եւ Հայաստանում եւ Սփյուռքում շատ կարեւոր է, որպիսի նախ անընդհատ այդ պարերը բեմադրվեն եւ մասսայականացվեն, որպիսի ժողովուրդը ինքը պարտավորվի պահպանել իր ազգայինը, որովհետեւ եթե մենք այլևս չտեսնենք պարային ներկայացումներ, ժողովուրդը ծանոթ չի լինի, նոր սերունդները չեն իմանա եւ ավելի հեշտ կլինի դժտամուն դա սեփականաշնորել, եւ երկրորդ հերթին միջազգային հարթակներում անընդհատ ձեր ներկայությունը եւս հնարավորություն է տալիս աշխարհին տեսնելու, որ դա մերն է, որքան հեշտ է եւ որքան դժվար է աշխարհին ցույց տալ մեր պարերը ու չգիտես ինչու նորից ապացուցել, որ դա մերն է։ Ցավոք սրտի իրականում այսօր այս ժամանակակից աշխարհում, հա, ունենալով այդ հնարավորությունը, որպիսի մեկ հպումով մտնել ինտերնետ, հա, այդ սոցցանցերում ու տեսնել ինչ-որ ինչ-ինչ բաներ, իրականում շատ դժվար է պահել հայկականը, շատ դժվար է պահել քոնը, քանի որ էլի ցավոք սրտի մեր հարևանների ռոպագանդան ավելի ուժեղ է, ավելի ուժեղ է ու իրանք ու արիտես, որ ամեն անգամ, երբ որ դու դուրս ես գալիս միջազգային հարթակներ, պետք է ապացուցես նորից ապացուցես, որ այո, սա մերն է, սա պատմական մերն է ու փաստերով մերն է, հա, բայց ես ներկայացրել եմ իդեպ 2018 թվականին ներկայացրեցինք ընկերոջս այդ մի պրոյեկտ, որ ինչու ոչ, եթե Արգենտինան ունի տանգոն, հա, իր փառատոնը, Բրազիլիան սամբան, ինչու Հայաստանը չունենա պարային փառատոն, ինչու Հայաստանը չզարգանա պարային ቱրիզմով, հա, որի բոլոր հնարավոր միջոցները մենք ունենք։ Եվ արժանացավ հավանության ու հիմա այս պրոյեկտը, դե պանդեմիա, բայց պրոյեկտը ընթացքի մեջ է։
իսկ ապացուցել ու նորից եւս մեկ անգամ հաստատել, որ դա հայկական է, իրոք դժվար է։ Իրոք դժվար է, որովհետեւ նորից պետք է կերկնվեմ մեր հարևանները, ճակերտավոր ասած, այդ առումով ավելի ակտիվ են ու ճիշտ են օգտագործում սոցցանցը։ Վահագն, նաև պետական, ազգային, քաղաքացիական, չգիտեմ ինչպես ձևակերպեմ, մեր ժողովրդի թեկուզ մոտեցումը ազգային պարին, քեզ որպես այդ ժանրի, այդ արվեստի ժանրի աշխատող գոհացնում է, թե ոչ։ Եթե անկեղծ լինեմ, ոչ, որովհետև հենց նույն մեր հարևաններին կարող եմ օրինակը բերել, այնտեղ ավելի շատ մեր հարևանների նկատի ունեք թշնամական Ադրբեջանին, թե բարեկամական Վրաստանին երևի, հա, ավելի, որովհետև վերջի տարիներին բոլորս գիտենք վրացական պարարվեստը, վրացական պարը։ Այսինքն տարիներին մենք տեսանք, թե ինչպես է Վրաստանը ոնց հասավ, ուր հասավ, ու Վրաստանը նկարում ֆիլմ իրենց ազգային փաստորեն ինչպես բարեկամությունը մեզ համար, բարի անսամբլի երկու մենակատարի մասին ֆիլմ, որը ամբողջ աշխարհը ցնցեց, բայց միևնույն ժամանակ նաև իրենց երկիրը վատ առումով ցնցեց։ Ըստ քեզ, օրինակ, Վահագն, այդ պոպուլիզացիան, բարի մասնագիտության, ինչպես օրինակ դա արվում է Ռուսաստանում, անգամ ոչ մասսայական համարվող բալետի մենապարողները այսօր ռուսական առաջին ալիքի ամենահայտնի դեմքերն են, այսինքն դա հենց այնպես չի լինում, մարդիկ հենց այնպես չեն որոշում, որ այս մենապարողին նրանք երկրպագում են, մեդիան այնքան է նրանց սնում այդ արվեստի ներկայացուցիչները, որ նրանք ուզած թե չուզած սիրում են, արդյոք հայկական մեդիան, հայկական մշակույթի գործիչները, գերատեսչությունները, մշակույթի նախարարությունը, պետությունը բավականաչափ աշխատանք է անում, որպեսզի դուք էլ ձեր աշխատանքը հեշտանեք։ Պետք է ցավով ասեմ, որ ոչ։ Պետք է ցավով ասեմ, որ ոչ։ Հավատացեք, մենք ոչ պակաս տաղանդավոր եւ ուժեղ, հա, այսպես ասած, պարողներ ունենք, ոչ միայն Հայաստանում, եւ նաեւ Հայաստանի սահմաններից դուրս։ Իդեպ Հայաստանի սահմաններից դուրս մենք ունենք բավականին շատ հայտնի նույն բալետի պարողներ, հա, որոնք որ չօգտագործելով մեդիան, բայց այդ տվյալ երկրում շատ մեծ հեղինակություն են վայելում։ Ցավը հենց այստեղ է։ Ինչի ոչ Հայաստանում, որտեղ որ հիմքն է այդ ամեն ինչի։ Եվ նաև հայկական բարի դպրոցի վերաբերյալ մենք տարբեր ուղություններ գիտենք որպես այդպիսին, գիտենք որ երբեմն այդ ուղությունների հիմնադիրների տեսակետները չեն համընկել, կամ երբեմն մարդիկ բախտի բերումով գուցե ավելի հայտնի են եղել, քան ավելի տաղանդավորները, կամ ցանոթությունների պատճառով ղեկավարել են բարի անսամբլեր, իսկ ավելի տաղանդավորները մնացել ստվերում, դուրս եկել երկրից, երբեմն եկել էստեղ, նաև հաստատել դպրոցներ եւ այլն։ Այնուամենայնիվ, ինչպիսին է մեր դպրոցը, եթե փորձենք գնահատել մեր հայկական բարը։ Անկախ ամեն ինչից ես միշտ ջատագովն եմ եղել այն գաղափարի, որ պետք է հավաքվել մի գաղափարի շուրջ։ Okay, անձնական ամեն ինչ ամբիցիաներ, հա, պրոֆեսիոնալ ամբիցիաներ, միգուցե նաև ոչ միայն անձնական, հա, պետք է գա մի պահ հասնի, որ դնենք մի կողմ, որովհետև հայի համար պարարվեստը, հայկական ժողովրդական պարը, դա գաղափարախոսության երևի կիզակետերից մեկն է, հիմքերից մեկն է, որը որ, այսինքն մեր պարը ոչ միայն պար է, ոչ միայն շարժում է, այլ նաև փիլիսոփայություն, եւ տղաների պարը, եւ աղջիկների պարը։ Դա է պատճառը, որ անգամ շատ պարեր մարտական պարեր են։ Այո, այսինքն մարտի գնալուց առաջ, մարտից հետո մենք ունենք սկոց իսական պարեր, հա, մենք ունենք շատ բազմատիպ հաստական պարեր, այո։ Դրա համար դա պետքա լինի ամբողջ հայ ազգի, հա, այն կորիզի, որոնք որ զբաղվում են պարարվեստով, գոնե դրանց գաղափարախոսության կիզակետերից մեկը, որ գոնե դրա շուրջ համախմբվելով մոռանան անձնական եւ մնացած ամբիցիաները, հատկապես հիմա, երբ մեկս մյուսի հետ համախմբելու իսկապես կարիք ունենք։ Շնորհակալ ենք, Վահագն, ժամանակ գտնելու եւ մեզ հետ միասին առավոտը սկսելու համար։ Սիրելի հեռուստատեսողներ, այսօր հունիսի 1-ն է, երեխաների պաշտպանության միջազգային օրը, մենք պատրաստել ենք հատուկ եթեր երեխաների եւ իհարկե ոչ ինչու ոչ նաեւ ձեզ համար, այնպես որ կարճատև դադարից անմիջապես հետո մեր հատուկ տեսանյութերն են, մնացեք մեզ հետ։